Երբ որ գալիս ես մտնում ես տուն հետ, դուրը փակում ես, այդ ժամանակ զգում ես, որ դու մենակ ես, անտանելի բանը։ Ինքդ քեզ այս էլ փախչես, հիշողությունների ձեռքից ազատում չկա։ Ոչ մեկս չեն կարող փախչել դրանից, կյանքում ամենամեծ իրականությունը, իրականությունը, որ բոլորս գիտենք, դա մահն է։ Մինչև չես կորցնում այդ ամենաթանկագինը, որ դու ունես, չես կարողանում հասկանալ, թե ինչ ունես դու։ Միայն կորցնելուց հետո ես հիշում։ Երանի իր ոչ ռես ժամանակ այս սխալները ես չանեի, քան թե հիմա իրան կորցնելուց հետո ես նոր հիմա արտահայտվեցի, խղճի խայտնա, որ ինձ տանջում է, ցավացնում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր, նավավար ձգնալի ըմպելարան։ Հաղորդման գործընկեր, Ժան-Պոլ էքզիստենցիալ սրճարան։